Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է տաղավարում 0-իցս քաղ տեխնոլոգ Վիգեն Հակոբյանն է։ Բարև ձեզ։ Բարև ով։ Օն Հակոբյան, ինչ տպավորություն էք ստացել Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի հարցազրույցից։ Այն ավելի շատ պատասխաններ տվեց, թե նոր հարցերը առաջացրեց։ Դեք, ես կարծում եմ, որ հիմնականում իարքե ինչ որ ինչ որ հարցերի պատասխաններ տրվեցին, բնականաբար ինչ որ հարցեր նաև մնացին, եւ ոչ միայն մնացին, այլ նաև գեներալացրեցին նոր թեմաներ, օրինակ օրինակ, ասենք, 18 թվականի իշխանապփոխության հետ կապված հարցերը ինձ կարծիքով մնացին, թե պետք եթե հիշում եք այդ հարցազրույցի ժամանակ Սերժ Սարգսյանը հայտարարել էր, որ այնուամենայնիվ այս հարցազրույցի հիմնական թեման դա պատերազմն է, Ղարաբաղյան հարցի գործընթացները, Ղարաբաղյան հա հartsի շուրջ գործընթացները եւ 18 թվականի իշխանապփոխության հետ կապված հարցերը եւիթե հետագայում կքննարկվեն, ինչպես ինքը խոսք տվեց, առաջի կամ ամուլա ասոլիստերից մեկում։ Այնտեղ որ ես կարծում եմ հարցերը, որոնք կապված են Արցախի հartsի կառկավորման գործընթացի հետ, այսինքն այն փուլը, որը որ, որ Սերս Սարգսյանն է կոնկրետ անցկացրել, հարցերը որոնք կապված էին ապատերազմի հետ, ապատերազմի ցակումնաբանության հետ եւ այսօրվա իշխանության վարկակղծի հետ, գործելավոճի հետ, այդ հարցերը մեծ մասով ես կարծում եմ փակվեցին կամ ամենայն դեպս նոր քաղաքական օրակարգի թեմա կարող են դառնալ, որովհետեւ բնականաբար ոչ բոլորն են երևի թե համաձայն այն գնահատականների հետ, որոնք տրվեցին Սերժ Սարգսյանի կողմից այս առումով կարծում եմ օգտակար հարցազրույց էր օգտակար հարցազրույց էր բայց չեմ կարծում որ այս հարցազրույցի զուտի մաստը դա լուսաբանելն էր այսպես ասեմ ումը ուղված արդյոք հասարակությանը թե՞ միգուցե քաղաքական ուժերին ես կարծում եմ նախև առաջ դարուուած էր հասարակությանը նախև առաջ ուղուած էր հասարակությանը եւ երկրորդը ես կարծում եմ սա հերթական փուլն է հերթական փուլն է իշխանապողության գործընթացի Ես կարծում եմ, որ մենք հիմա գտնվում ենք այսպես մի գործընթացի մեջ, որը որ կարելի է բնութագրել որպես իշխանապողություն։ Այսինքն մենք ունենք այս լողացող կամ սողացող, հա, իշխանապողության կարծումն գործընթաց, երբ բոլոր հիմնական աները, ներակատարները աստիճանաբար ըստ ճանաբար իրենց հավակնությունների մասին են հայտարարում, եթե նույնիսկ ոչ իրենց անձնական անձ անձ հավակնությունների մասին, ապա այն քաղաքական ուժերի, որոնք իրենց յետևում կանգնած են կամ որոնք որոնք գլխավորում են իրենց կողմից։ ա, Սա ես կարծում եմ հերթական այդ ուրեմն ակցիաներիից մեկն է, քաղաքական ակցիաներիից մեկն է, որը իր մեջ իրաքե պառունակում է եւ քարոշչական էլեմենտներ և քաղաքական PR էլեմենտներ եւ հասարակությանը ակտիվացնելու ես կարծում եմ կարծում եմ առաքելություն ուներ այս հարցազրույցը որովհետեւ հասկանալի է որ հարապետրվարի 20-ից առաջ եւ նոր ինչ որտեղ ռեստարտ տալուց առաջ քաղաքական սեզոնի, հա, վերաբացման հետ կապված ես կարծում եմ Սերգ Սարկիսյանը բավականին շատ հարցերի պատասխանեց, շատ հարցեր առաջացրեց, որոնք կարող են կարող են ինչ-որ çapով ակտիվացնել նայավ տտանվող զանգվածին եւ փողոցանել տեսեք, դե Բան Հակոբյան, մենք տեսնում ենք Հարավպետության երկրորդ նախագահի հարցազրույցը, տեսնում ենք Հարավպետության երրորդ նախագահի հարցազրույց այդու նավ իշխանական ապդգամավորների կամ ներկայացուցիչների մեկնաբանությունները, Հիմա ըստ էությամբ ըստ էությամբ դեմոնտաժի քննի հետ դervalց սիկեն իշխանության դեմոնտաժը ես բառը օգտagorցեմ եւ ավելի շատ հիմա խաղում են երևի թե մարդկանց գիտակցության վրա մարդկանց էմոցիաների վրա որը որովհետեւ կարծում եմ որ նոեմբերի 9-ից հետո նաեւ ընդդիմության շատ առաջնորդների համար բավականին տահ ճանա կնկալ էր որ հասարակությունը ըստ էության այնքան խոր ապաթիայի մեջ է այնքան քաղաքական процеսների նկատմամբ ոչ մեն քաղաքական, հանրային ցանկացած process-ների նկատմամբ այնպես է անտարբերություն ունի։ Անհամ Արցախի կորուստը։ Այո, ես եւ Արցախի կորուստը, գիտեք, Արցախի կորուստը ինքը իր մեջ շատ տարբեր ասպեկտներ ա, չէ՞, մարդկային կորուստների նկատմամբ, նույնիսկ եթե եսպես ասեմ։ Ուտիվ Արցախի կորուստը դա կարող է ռոմանտս համար շատ վերացական ինչ որ բան խոսքը խոսքեր լինեն, բայց այստեղ շատ կոնկրետ ամեն 5000 5000 կամ մոտ այդքան զողվածներ կան, դա նշանակում է այդքան ընտանիքներ, բարեկամներ եւ այլ եւ այլ։ Անկամ այս պարագայում, ես կարծում եմ շատ այս անկամ այս, այս պայմաններում որոշակի ապաթիա կա, ոչ ոչ թե նույնիսկ որոշակի, ես կասեմ խորը ապաթիա կա, եւ այս, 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 այս անակնկալը, որին հանդիպեցին քաղաքական անդիմադիր դաշտի ներկայացուցիչները, ես կարծում եմ իրենցել որոշակի շփոթմունքի մեջ մը մտserialաց եւ հիմնական հիմնական մեսիջները որոնք տրվում էին այս 3 ամսվա ընթացքում դա ավելի շատ արդեն էմոցիոնալ էմոցիաներ արտնասնելու մեսիջներ էին ալ ոչ թե դե, ասենք ալ ոչ թե դե, դե, ինչ որ ծրագրային ելույթերով հանդես գալ հանդես գալ եւ այլ ասենք ծրագրեր ստացական չէին ներկայացվում ես կարծում եմ դա ինչ որտեղ արթարացված է

դա գախնիկ է լինելու ես կարծում եմ որ փետրվարի 20-ի հանրահավաքում արդեն որոշակի ծրագրային որոշակի տեսլականներ ապագայի կներկայացվեն եւ քանի դեռ հիմա ընդդիմություն այդ միավորված ընդդիմությունը դեռեւս այս ֆորմատի մեջ է եւ միասնական տեխնոծույյե հանդես գալի վարչապետի ես կարծում եմ վարչապետի միասնական թեկնածու է ժամանակավոր կառավարության միասնական թեկնածու Վազգ Մանոկյանը ամենայն հավանականությամբ ինչ որ ծրագրային դրույթներ գցել եւ կներկայացնի առավելևս որ իսկապես աստիճանաբար նայ եւ որոշակի հասարակական պահանջի զեկավորում դրա շուրջ։ Հիմա Սերսաքյանի եւ Քոչայանի միջև կա արդյոք այդ մրցակցությունը ճակերտներում ասված լիդերություն։ Եվ Սարգսյանը եւ Քոչայանը հայտարարում են, որ օրինակ եթե իրենք լինեին պատերազմ չեր սկսվի, պատերազմ տեղի չեր ունենա յուրականչուրը իր ժամանակաշրջանն է փորձում ներկայացնել Իրեւլավագույն ժամանակաշրջան Հայաստանի Հանրապետության համար։ Ես կարծում եմ ռազմավարական ռազմավարական ԱՌՈՄ-ով ուժը եւ նպատակները նպատակները նույնն են, բայց տակտիկական ԱՌՈՄ-ով յուրականչուր յուրականչուրը ունի ամենայն հավանականությամբ նաեւ իր տեսլականը, որովհետեւ այն ու ամենայնիվ Ռոբերտ Քոչարյանը դա Ա, դա մի ժամանակաշրջանի ներկայացուցիչ է, որի որի օրոք ըստ ասելության եղել է ճիշտ է շատ կայուն իրավիճակ եւ Ռոբերտ Քոչարյանը ըստ ասելության իր այցեգարտը հիմնականում դա է, որ իր ժամանակ եղել է կայունություն եւ այլե եւ այլը այլ, Սերսարքսյանը դա այն քաղաքական ուժի ղեկավարն է կամ ը այն լիդերն է, որի օրոք ըստ էության տեղի ունեցա հեղափոխություն, եւ յուրաքանչյուրը այս պարագայում, այս պարագայում ունի իր քաղաքական մեսիջները, այսինքն իրենց մեսիջները հասարակության ուղղված ու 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 չեն կարող նույնը լինել։ Այսինքն՝ տարօրինակ կլիներ, եթե օրնակ Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում փորձեր բացատրել cioè մյա նշանակ ասենք բացատրել, թե 18 թվականի իշխանապողությունը, ինչպես տեղի ունեցավ, ինֆորմացիոն արումով, այսինքն բացատրել միշտ կարելի է, անալիտիկ արումով, քաղաքական արումով, բայց ասենք Սերժ Սարգսյանը այն քաղաքական դեմքն է, այն նախին նախագահն է, որը որ ուղղակի դիրապետում է ինֆորմացիային, թե որքանով է այդ ինֆորմացիան որ մասն է այդ ինֆորմացիայի տարվում հասարակությանը, դա այլ հարց է, որով ես կարծում եմ, այնուամենայնիվ ամեն ինչ դեռ չի ծածվել, դեռ չի ծածվել, բայց յուրականջուրը, ես կարծում եմ, իրենց ճշմարտությունն ունեն եւ յուրականջուրը ամենակարևորը իրենց քաղաքական հաղթաթղթերը ունեն։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ յուրականջուրը նաեւ իրենց ճրագներն են ունեն։ Բայց ամեն դեպքում, տեսեք, 3 Սերս Սարգսյան այնուամենայնիվ հայտարարել է, որ ինքը որևէ հավակնություններ այլևս եւ ինչպես ինքը գրեթե կապտակետ՝ իրոք, իրոք, այսպես ասենք, բանա ունի, ունի եւ որովե բարձր ճաշտոնի հավակնություններ, հավակնություններ ունի, հավակնություններ ունի ամենայն հավանականությամբ իր քաղաքական թիմը, թիմը եւ ըստ ովության ինքը իրեն վերապահում է առավելագույնս քաղաքական խորթականի, հա, դերակատարումը Ռոբերտ Քոչարյանը նման հավակնությունների մասին հայտարարեց հայտարարեց եւ այս պարագայում ես կարծում եմ որ եթե կայել կայել որոշակի մրցակցություն ամեն դեպքում երկու այս գործիչների միջև եւ քաղաքական թիմերի միջև որոնք իրենք որոնց որոնց որ, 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 որոնք իրենք գոխավորում են ապա այս Սերս Սարգսյանի այս հայտարարությունից հետո ես կարծում եմ իրենց միջև որոշակի դաշտ է բացվում նաեւ բանակցությունների հետագա գործողությունների շուրջ։ Ես կարծում եմ, այս հայտարարությունը նաև բացի հասարակության է, մեսիջից, նաև մեսիջեր, մասնավորապես, նաև Ռոբերտ Քոչարյանին եւ ոչ միայն Ռոբերտ Քոչարյանին։ Պոն հակոբյան Սերժ Սարգսյանի ուշագրավ հայտարարություններից մեկն այն էր, որ 18 թվականին ինք իշխանությունը ինձ չի հանձնել ներկայիս գործող իշխանությանը, այլ Կարեն Կարապետյանին։ Այս հայտարարությունը դուք ինչպես եք վերաբերում։ Ինչ գնահատական կտաք դրան տեսեք բավականին հետաքրքիր իրավիճակ է հիմա ստեղծված մեր քաղաքական դաշտում եւ հասարակության մեջ ըստ էության մենք մենք հիմա ականատես ենք մի գործընթացի եւ որովեւե դե մեկը չի uzum թե փաստացի թե դե հիպոթետիկ կիսել պատասխանատվությունը այս իշխանության հետ տեղի ունեցածի համար այə տեսեք հատուկ բավականին լուրջ ջանքեր է պահանջվում որքանով ես հասկանում եմ սերգ Սարգսյանց որովհետեւ ինքը կարողանա զերբազատվի նման մեծադրանքներից որ Նիկոլ Փաշինյանը ասենք իր պրոյեկտն է հա ինչպես այդ հարցազրույցի ժամանակ ձևակերպվեց հարցը։ Ներողություն, կարողացա՞վ ապացուցել, որ փաշտունն է։ Ես էսպես ասեմ, ես տեսեք, երբ մենք սկսում էինք հարցազրույցը, ես ասացի, որ կային այնտեղ բավականին լուրջ մասեր հարցազրույցում, այսինքն Սերժ Սարգսյանը կարողացավ իրեն դրսևորել որպես միանզնավորություն, որը որ թե ռազմավարական, թե տակտիկական առումով բավականին լուրջ figures պետական պետական ֆիգուր է, որը որ մարա կրկիտ առարկան գիտի եւ թե Ղարաբաղի հարցի քաղաքවորման գործընթացների շուտ ոմենինչ ամեն ինչ ստեղյակ է, թե պատկերացնում է ինչպես է պետք պետ լուծել այդ հարցը, այլ հարցը ոսենք համաձավում եք, թե չեք համաձայնում, թե որպես գլխավոր երիագույն հրամանատար ըստ էությամ հատուկ ես կարծում եմ փորձեց ծյուստալ, թե գլխավոր գերագույն հրամանատարը ինչի մասին պետք է պատկերացում ունենա եւ փորձեց ըստ էվտիան ծյուստալ, որ ինքը նույնիսկ ամենամանրամաս է էլեմենտերին ռազմական գործի լավ տեղյակ է։ Այսինքն այս հատվածը, որը վերաբերվում էր այս ասպեկտերին, այստեղ ես կարծում եմ բավականին լուրջ տպավորություն պետք է որ թողած լինի Սերս Սարգսյանը առավելevs որ վոջը, մասում, հա զվիցի, իր ոճը մանավանդ երկրորդ մասում հartzazvitsi երկրորդ մասը բավականին իր ոճը բավականին փոխված էր որովհետեւ ես ամենայն դեպս բաղուշ եմ տեսը սերժ Սարկիսյանին այսպես էմոցիա পাড়ունակող ելույթ էմոցիա পাড়ունակող ելույթ որտեղ կային նաև որոշակի ասենք դե կատակներ եւ այլ եւ այլ այսինքն այստեղ կար որոշ գիտեք վերջի տարիներին մենք կորց ունեինք այսպիսի տպավորությունը հոգնած չոք հայակական գործչի հետ։ Հիմա ըստ ծեյցյան իր մոդել կարծես թե ինչ որ ռեստարտ կա։ Ամենայն դեպս այդպես է տպարությունը։ Բայց ինչ վերաբերում է 18 թվականի իշխանափոխության գործընթացին, իր բացատրություններին, ապա անկեղծենեմ այդ բացատրությունը ինչ չհամոզեց։ Այսինքն իշխանությունը կարեն կարապետյան ինչի փոխանցում։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ ես կարծում եմ, գուցե ֆորմալ առումով այդպես կարելի է ներկայացնել բայց փաստացի իշխանափոխություն տեղի ունեցավ ապրիլի 23-ին, երբ Նիկոլ, երբ Սերժ Սարգսյանը իր հայտնի հրաժարականի մասին հայտարարությամբ հանդես եկավ, ասնել հայտարարելով, որ ես ես խալեի Նիկոլը ճիշտ, դա ես կարծում եմ բավականին բավականին ասենք դեմոնտաժ այդ այդ օրվա իշխանությունը, իշխանությունը իրականում դեմոնտաժանող հայտարարություններ եւ ես կարծում եմ, որ հենց այդ օրը փաստացի իշխանապողություն տեղի ունեցավ եւ եվ, եթե նույնիսկ փոխանցwebs իշխանությունը առաջի փող վարչապետին՝ տվյալ պարագայում Կարեն Կարապետյանին, ապա ես կարծում եմ, որ արդեն դեֆակտո ամեն ինչ լուծված էր փողոցում իշխանությունը արդեն փողոցի ձեռքում էր մանավանդ նման հայտարարությունից հետո, իդեպ այդ հայտարարություն հայտարարություն ը ցակոմնաբանության մասին Սերսարքյանը խոսեց, որ 3 անգամ խմբագրվել է, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, առայժմ մենք բավարարություն չենք ստացել, ինչեր ի վերջո դանշանակում ու մեր ուղղված այդ մեսիջները, թե պետ հաւorthavara անդադ փորձում էր, բայց Սերսարքյանը խուսափում էր ուղ, ուղակի պատասխանից։ Ես կարծում եմ, որ ուրեմն փաստացի փետր ապրիլի 23-ին իշխանությունը արդեն հանձնված էր თავშე Yerevan-ակով հանձնված էր մնում էր տեխնիկական հarts կամ իրավաբանական առումով իրավաբանական հarts եւ իրավաբանական առումով 18 թվականի մայիսի 8-ին քաղաքական մեծամասնությամբ նայող օժանդակությամբ խորհրդարանում այդ իրավաբանորեն դեֆակտո իշխանափոխությունը արձանագրվեց Հիմա այդ դեպքում ինչու է Սարգսյանը փորձում խուսափել այն իրավիճակից, որ ինքը հենց Նիկոլ Փաշինյանին է փոխանցել իշխանությունը, ինչ է փորձում այս կերպ ցտել։ Ես արդեն ասացի, որ գիտեք, այսօր այսօր ովը մեկ է Այս իրավիճակի մեխը չի ուզում քիսել, դրա մասին են խոսքը։ Արնովազը։ Արնովազը, արնովազը չի ուզում քիսել, բացի բայց մյուս կողմից էլ, տեսեք, ես դրա մասին արդեն երեկ ասել եմ այə հիմա ինչ որտեղ գնդակը նաև Կարեն Կարապետյանի դաշտում է որովհետև Կարեն Կարապետյանն էլ կարող է իր վարկածը իր վերսիան այսպես ասենք ներկայացնել եւ նայած ինչ կներկայացնի ինչ արգումենտներով ինչ այսպես ասենք ձևով դա կներկայացվի Կարեն Կարապետյանը կարող է ձեր բազատվել դրանով թե նախկիններից թե ներկաներից եւ ըստերության բավականին շահեկան դիրքով եթե ցանկություն ունի մտնել քաղաքական դաշտ որովհետև որովհետև սերժ Սարգսյանը ես չեմ կարծում որ սերժ Սարգսյանը միան միանշանակ այսպես ասենք փորձեց ասել որ ես տվել եմ Կարեն Կարապետյանին, Կարեն Կարապետյանն է հանձնել, որովհետև նորից եմ ասում այնու ամենայնիվ այն ժամանակ Բայց այս դեպքում այս հարցը հենց առաջանում է, եթե փոխանցվել է Կարեն Կարապետյանին հարցնահաննե թե Կարեն Կարապետյանն այս դեպքում Նիկոլ Փաշինյանն ասել է թե մեկ այլ Ես կարծում եմ Ես կարծում եմ, որ այնու ամենայնիվ իշխանությունը Նիկոլ Փաշինյանին տվել է այն քաղաքական թիմը, ով ուներ այդ pair-ին քաղաքական մեծամասնություն խորհրդարանում over <polarization> քաղաքական մեծ ամասնությունն է խորութ հարանում մենք բոլորս գիտենք։ Պարոն Ագոփյան, մեկ այլ հարցի անդրադառնանք։ Սերսաքսյանն ասում է, որ ինքը վերցրել է վարչապետությունը բացառապես աշխատանքային փաստաթուղթը, որ ներկազանյան փաստաթուղթը ստորագրելներ եւ որ դա գասերունների վրա չմնա եւ ինչպես ինքն է ասում, համոնախաղաղ երկրներից մեկի ռեկովերալ հարցրել է նրան արդյոք ուզում է այս հարցը վերջնականապես լուծել, նա ասել է, որ այո, ցանկանում է լուծել։ Ձեր կարծիքով դա է հիմնական շարժիչ ուժը եղել, որ Հանրապետական Կոսակցությունը հենց Սերս Սարկսյանին վարչապետությունն առաջադրեց։ Եվ դա է եղել պատճառը, որ նա ստորագրի այդ փաստաթուղթը դրա համար ինքը համաձայնել գնան երրորդ ժամկետի։ Գիտեք, ես չեմ բացարձում, որ նաև դա է եղել պատճառը։ Նաև դա է եղել պատճառը, որ Սերս Սարկսյանը, ասենք, բանակցային գործընթացը հասել է մի այնքան քիչ հանգրվանի, երբ Սերս Սարկսյանը եկել այն եզրակացության, որ պետք չէ բանակցողին փոխել։ բանակցողին փոխել։ Թե պետք ասեմ ձեզ, որ երբ Սերսարքյանը ասում է, որ ինքը պատրաստ է ստորագրել այդ 5+2 բանաձևով այդ փաստաթուղթը, փաստաթուղթը, ես կարծում եմ այնուամենայնիվ դա շատ դժվար կլիներ հрамցնել հասարակությանը, որովհետև մինչ այդ գոնե Սերսո արնվազը։ Ես հիմա չեմ ուզում խոսել նույնիսկ ավելի վաղ ժամանակաշրջանի մասի, բայց 2008-ից -2008 2018 թվականը հասարակությունը պատրաստում էին, չէին պատրաստում 5+2 սխեմայի կիրառմանը։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում Սերգ Սարգսյանը այնուամենայնիվ անգամ 17 թվականի Ə, ընտրություններից հետո, որոնք ֆորմալ առումով ամբողջ քաղաքական դաշտի կողմից որպես լեգիտիմ ընտրություններ ճանաչվեցին, այդ թվում նաև այսօրվա վարչապետի վարչապետի այն ժամանակվա քաղաքական թիմի կողմից այն ու ամենայնիվ ճուներ ճուներ այն հասարակական աջակցությունը, ինչ որտեղ նաև փաստացի լեգիտիմությունը, որբեսի կարողանար կարողանար հասարակությանը ներկայացնել այդ զիջումների պլանը եւ իր պատրաստակամությունը եւ աջակցություն ստանալ։ Ես կարծում եմ ամեն դեպքում հասկանալի է որ նման բավականին բարդ քայլի գնալը գնալու ունակ է միայն այնպիսի իշխանություն, որը ունի բացարձակ մեծ լեգիտիմություն։ Այս առումով, այս առումով օրինակ, ես կարծում եմ որ գույցը նա մեծ ունեին, ու իսեր ունեին ոմանք որոշ քաղաքական ուժեր այդ թվում նաև նախորդ իշխանության մեջ ինչպես հիմա parzում են շատ շատերը ըստ ծության այս 5+2-ի կոմնակից էին որոնք ուցը ուցը ուժեր ունեին որ հասկական լեգիտիմություն ունեցող Նիկոլ Փաշինյանը այս պլանը կարող է իրականացնել իրականացնել բայց Նիկոլ Փաշինյանը ըստ ծության դեմ չլինելով ստուգի այս պլանի ուղակի վախենալով որ իրեն դավաճան կահանեն, հա, նախընտրեց չխուսափել պատերազմից, հա, պատերազմից չխուսափել, թե հիմա դա, դա դրա հետեւը էլ ավելի խորը գնացող process-ներ կան, դա ընդհանրն է, ասենք, չխուսափել չկարողանալու խնդիրը, թե ինչ որ քաղաքական հաշվարկներ կային, դա այլ խնդիր է, դա ինչպես հիմա ասում են քննության խնդիր է, եւ ես կարծում եմ դա բավականին որը կարող է բացվել, եթե նորմալ քննություն լինի։ Կարծում եմ, որ այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը, եթե քաղաքական համարձակություն ունենար կամ ինչպես ինքն է սիրում ասել՝ дух ունենար, ապա իր լեգիտիմությունը թույլ էր տալիս իրեն սկսել մի այդպիսի process, որովհետև այնուամենայնիվ այն այդ 5+2 այդ process-ը, այսպես անվանենք, կամ Madridian, փաստաթուղթ փաստաթղթի implementation, դա եթե սկսերել, դա չեմ կարծում, որ շատ կարճ ժամանակում է լինելու, դա ես կարծում եմ երկարատև process-er լինելու, որովհետև ցանկացած ք, ցանկացած այնտեստորակետ ես պատկերացնում եմ ինչ քննարկման առարկայեր լինելու եւ դա նույնպես ամիսներ, տարիներ կարող է տևել եւ մեծ հարցը գործը հասնել օրինակ այն +2 այս կոմունիկացիոն, հա, շրջանների հանձնելուն եւ ինչպես գիտեք, դա այդ երկու շրջանի թեման փողկապակծված էր արդեն Կարխավիջակի հետ։ Ամփոփենք զրույցը։ Պարոն Հակոբյան, տեսեք, իշխանապողությունից հետո հանրապետական ղորտիչները ամեն այն դեպքս բարբերաբար բարձրացնում էին հարցը, որ ներկայ իշխանությունները եկել են Արցախը հասնելու կամ հողերը տալու եւ այլն։ Հիմա Սերսարքսյանի այս հարցազրույցից մենք լսում ենք, որ ինքնասում է, որ ես երբեք ոչ մի դիզական չեմ եղել եւ նաեւ պատրաստվում է այդ փաստաթուղթը ստորագրել, որը յենթադրում է նախին այնուհետև երկու mm -hmm. շորջանի հանձնումը։ Այստեղ հակասություն չկա։ Երբ ներկայ իշխանությունների մեղադրումային կամ փորձում էին այնպես անել, որ նրանք ինչպես իրենք էին ձևակերպում, հողեր չտան Ղարաբաղը չտան, բայց արժվում է, որ հիմա Սերսակսյանն ասում է, որ ես ոչ մի քիզական երբեք չեմ եղել եւ ես պատրաստ եմ եղել ստորագրելու այդ փաստաթուղթը։ Կարծում եմ իհարկե կան որոշակի հակասություններ, այսինքն կա քաղաքական, կայակակակ, ներքին քաղաքական պայքարի դրամա բանությունից բխող հայտարարություններ, այսինքն Հայաստանում Արցախի հարցը լեռնային Ղարաբաղի հանձնման չհանձնման թեման միշտ եղել է ներքին քաղաքական ամենագլխավոր օրակարգային թեմաներից մեկը եւ օրվա ամդիմությունը միշտ էլ օրվա իշխանությանը դրանում դրանում մեղադրում էր չեմ ուզում ասեմ որ Սերժ Սարկիսյանը չեր ակնարկում իր նախագահության օրոք որ այնուամենայնիվ որոշակի զիջումների սեճումներ ու գնալու։ Բայց այնքան բացահայտ չէր ակնարկվում, որ հանձնաժողովը պատրաստում դես արդեն նրա մասին խոսեցի, ես կարծում եմ, որ այնու ամենայնիվ մոտորապես 30 տարի շարունակ կամ մոտ 26-27 տարի շարունակ, ըստ երեւցան Հայաստանում Հայաստանում այլ քարոշճություններ իրականացվում, որ Հայաստանի բանակը ամենամարտունակ, բանակն է տարածաշրջանում, որ Ադ, դա թե ադրբեջանցիները դա կարող աշկ չեն, վախկոտ աշկ են, որևէ կապչունի զենքի քանակը, տեսակը, փողը եւ այլ եւ այլ, այսինքն հասարակությունը պատրաստ չի չէ պատրաստվում նրան, որ հայ հայկական քաղամը կարող է հաղթած իրավիճակում որևէ զիջման ցնել, իրոք տرامբանական չէ, եթե դեզ ասում են, որ կամոտ ամեն ինչ լավ է, թե բանակի տեսակետից, թե է քաղաքական տեսակետից թե դաշնակիցների տեսակետից ամեն ինչ նորմալ է եւ հանկարծ ասենք հարցը բարձաննում, բայց գիտեք հիմա պետք է սկսենք ասենք մի շրջանից կամ երկու շրջանից, որ հանզնենք եւ այլը եւ այլը ինչ որ տեսանելի կամ անտեսանելի ժամկետներում ստատուսի հարցը լուծելու համար կարող է համարակությունը պատրաստ չլնել այս տեսակետից եթե նույնիսկ քաղաքական այն ժամանակվա ռեկովարացիոն, նախքին ռեկովարացիոն, ասենք Սերժ Սարգսյանի օրոք նույնիսկ պատրաստ էին այդ մադրիդյան սկզբունքների իմպլեմենտացիայի սխեմային, ես կարծում եմ, ես արդեն ասացի, ես կարծում եմ այնուամենայնիվ նման հասարակական մթնոլորտ երկրում եւ ամենակարևորը հասարակական աջակցություն եւ քաղաքական աջակցություն քաղաքական դաշտի կողմից Սերժ Սարգսյանի նման պլաններին ես կարծում եմ չկար։ Ինչպես չկար, նաեւ 90 մինչ 90 97 98 թվականներին, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանը, դետ երբ մոտորապես նմանատիպ, ասենք, առաջարկով հանդես եկավ իր հայտնի հոդվածով եւ որը նաեւ, որի հետեվանքը նաեւ եղավ իր հրաժարականը այդ ներքին Հայաշերժման հայաշերժման արցքում։ Պատմությունը ցույց է տալիս ով էր ինչ որ։ Այս այս առումով, այս առավալիով, գիտեք, այս առումով գիտեք, սա հիմա դժվար է դրա մասին խոսել, որովհետև մենք հիմա երկու բանի ընդրյունք արժև են դնում, կամ այսօրվա իրավիճակը, այսինքն այսօրվա քայքայված իրավիճակը, այսօրվա կապիտուլյացիան, կամ ասում են, այն ժամանակ արդեն պետք էր հանձնել։ Ես ըստ աստա չեմ որ այս երկու տարբերակի մեջ չկա միջին տարբերակը։ Այսինքն, այսինքն ունենալ իսկապես բավականին մարտունակ բանակ, իսկապես բավականին լուրջ դիվանագիտություն, իսկապես իսկապես բավականին լուրջ քաղաքական կշիռ եւ այս պարագայում, գիտեք, այդ 5+2 սխեմանը չէ կարելի իրական կարելի է իրականացնել այնուամենայնիվ այն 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 հիբրիդային տարբերակով ինչ որ տեղ։ Ինքը եւ իմպլեմենտացիա է կարող է իմպլեմենտացիա ֆորմալ սկսվի կամ դեյուր է բայց ստատուս քվոյ ստատուս քվոնը բավականին երկար ժամանակ դերևս պահպանվեր սա է հարցը այս էս պարագայում է Նիկոլ Փաշինյանի լեգիտիմությունը իհարկե ցույցել տալիս իրեն այդ սխեման 5+2-ի սխեման իմպլեմենտացիան սկսել եւ ես կարծում եմ գուցե շատ քաղաքական ուժեր որոնք որոնք դեմ չեն որ Նիկոլ Փաշինյանը կար իշխանության գուցե որոշակի հաստատություն ունեն, որ Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ ոչ թե քաղաքական ճանապարով փաստացի իմպլեմենտացիան արեց՝ մի բան էլ ավել, չէ՞, Շուշին եւ Հադրութն, այլ ըստ էութիվ նախընտրեց ապերազմի ճանապարով գնալ եւ ապերազմի արդյունքում մենք ունենք այն, ինչ որ հիմա ունենք։ Շնորհակալ եմ ձեր ցուցի համար։ Ես էլ շնորհակալ։ Ցուցակից էս Քաղվելուծաբան Լիգեն Հակոբյանն է։ Thank you.